Կառնակում ենք աշխատել արտակարգ ռեժիմով, բարև ձեզ, տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշաղյանը, վերջին իրադարձությունները քննարկել եմ քաղաքագետ Արմեն Հովանիսյանի հետ, բարև ձեզ, պարոն Հովանիսյան, Ադրբեջանը այսօր ևս վերսկսել է իր նախարարության գործողությունները նույն ուղղություններով, հա, ուղղությունները վերին շորժա, ջերմուկ. Հետաքրքիր է, որ հարցակման սկզբի պահից կարծիքներ կային, որ սա հերթական անգամ վախի մթնոլորտի համար է, հերթական անգամ զիջումներ կորզելու, նախապատրաստելու հանրությանը եւ այլն, բայց երբ որ մենք այս ինտենսիվությունն ենք դիտարկում գրեթե նույն ուղղությամբ, կարծես թե Ադրբեջանի նպատակը կոնկրետ խնդիր լուծելն է։ Կարծում եմ, այո, խոսվել է դրա մասին, որ Ադրբեջանի համար ցանկացած պայմանագիր, նույնիսկ շատ հարցերում իր համար շահեկանից Հայաստանի համար ծայրեղ ոչ շահեկան, որտեղ կլինի թեկուս հպանցիկ հիշեցում, որ Արցախի խնդիր կա եւ այն դեռ լուծված չէ, որ այն լուծման կարիք ունի ինչ որ կերպ, մնացած բոլոր իր համար շահեկան ձևակերպումներով, տարածքային ամբողջականության ճանաչում եւ այլն եւ այլն եւ այլն, իր համար անընդունել է ծայրեղ ձևի։ Ադրբեջանը 20 թվականին իր հանրության արջևը, աշխարհի արջևը ցրել է մի ուղեգից, որին շատ հետևողականորեն հետևում է, որ Արցախի հարցը լուծված է, Արցախում ապրում են ազգությամբ հայ ադրբեջանի քաղաքացիներ, որոնք ոչնչով ադրբեջանի տեսակետից չեն տարբերվում Լենկորանում ապրող Թալիշ ադրբեջանի քաղաքացիներից եւ Բաքվում ապրող ադրբեջանցի քաղաքացիներից։ Սա իրենց պաշտոնական գիծն է, եւ որքան մոտենում էր Բրյուսելյան հանդիպում, դա լինի Եռակողմ ձևաչափում, դա առավել եւս հեղումներ կան Մինսկի խմբի վրա, որևէ փաստաթղթի ստորագրում, որտեղ իրեն ավել շուտ ինքը ստիպված էր լինելու, լավ էսպես ընդունել, որ հարցը չի, ընդունել, որ հարցը լուծվի, կա հարց գոյություն ունի, որ Արցախ գոյություն ունի, չէ՞ որ իրենք ասում, որ Լեռնային Ղարաբաղը ընդհանրապես բան է, տնտեսական գոտի, այսինքն մի քանի վարչական շրջան, բայց քանի որ իրենք տնտեսապես կապված են իրար հետ, դա այսպես տնտեսական գոտի է, որ ոչ սանդրության մեջ Ադրբեջանի գրածքում, դա պարզապես կառավարման հետ կապ ունեցող ինչ որ մի կատեգորիա է, որը նույնիսկ օրինական չէ, իրավական չէ։ Հիմա նայեք ինչ է կատարում, եւ պարզ է, եւ Բրյուսելի ժամանակ էր պարզ, որ բազմաթիվ զիջումներ ինքը կարող է կորցնել Հայաստանից, այս կառավարությունից շատ բաներ կարող է կորցնել, շատ ավելին, քան ինքը սպասում էր գուցե։ Շատ բաներ կարող է կորզել հանրությունից միջազգային, որովհետև գազի խնդիր կա, ես կա տարածաշրջանում Ռուսաստանին դերը նվազացնելու քաղաքականություն կա եւ իր դերը մեծանում է, բայց կա մի կետ, որտեղ զիջում լինել չի կարող, կա կարմիր գիծ։ Եվ դա Արցախը որպես փակված լինել։ Այո, Արցախը որպես ինչ որ առանձին միավոր, որտեղ ապրում են հայեր, որի խնդիրը պետք է լուծվի այնպես, որ դա համապատասխանի միջազգային իրավունքին եւ արցախցիների ֆունդամենտալ նաեւ ազգային իրավունքների պահանջին։ Մենք հարցակում ինչով է կապված այդ ձեր բարձրացած խնդրի։ Ահա, մի կարծիքով դա միջոց է դուրս գալ ցանկացած քննարկումներից, մինչեւ օրակարգը այն աստիճան չփոխվի։ Կատունեք Բրյուսելյան, նաեւ Մոսկովյան ցանկացած օրակարգ, միջազգային Արցախի շուրջ օրակարգը այն աստիճան չփոխվի, որ խոսակցությունները պարզապես դադարեն Արցախի ինքնորոշման եւ առանձին այդպեսի Լեռնային Ղարաբաղ միջազգային հանրության համար միավորի գոյության մասին, սա մեկ։ Երկրորդը, ստիպել այնպիսի ձեռբերումներ գուցե տարածքային ունենալ, որի ճակատագրի քննարկումը կստվերի Արցախի հարցի քննարկումը, դա 14 թվին փորձել է լավ օրինակ է Ռուսաստանը իրականացնել, երբ Ղրիմի միացման լեգիտիմիզացիայի ապահովելու համար ստեղծվեցին Դոնեցկի եւ Լուգանսկի հանրապետությունները, որը Ռուսաստանը չճանաչեց, հայտարարեց, որ իր համար դա Ուկրաինայի մաս է անշուշտ։ Սակայն պետք է կարգավիճակը քննարկել, ի թիվս այլ հարցերի պետք է քննարկել ԴՆՌ-ի, ԼՆՌ-ի կարգավիճակը, Ուկրաինա վերադառնալու պայմանները եւ այլն։ Հիմա Ադրբեջանը ռուսական այս սցենարով փորձում է, հա, նմանատիպ սցենարով, այսինքն ստանալ ինչ որ մի ավելի բան, ամբողջ միջազգային հանրությանը դնել փաստի առաջ, սկսեն քննարկել, սակարկել, այս սակարկել դա եւ նա չի ասել, ես չեմ վերադարձնելու, կամ դա Ադրբեջանն եմ գցում, կավլիցի, առավել եւս որ այստեղ ի տարբերություն Դոնեցկի, Լուգանսկի ինքնորոշման մասին խոս գնալ չի կարող, որ ադրբեջանցիներ չկան, նշանակում է դա պարզապես բան է, օկուպացիա է ինչ որ տարածքի,
Eu fetu încă mișcăzgai în aluțiune pentru că asigur de la vreun când arcin te înșpai manelele vei da arți sau mi-aș hamază nevoie pentru că vei da arți. Eu vii pat care arți mam da arța care arță pagume. Vor te ambuș ușa drucune gnaloie haistani te arți în ambuș acamțe. Eu vii pat care arți mam vor haistani care avarușine te haiste miușe ievailan. Hanun pentru hamar ait tarătșcă că gna nerean vor că hamacer finere, vor aderbej arțache parzapes tarătșcă aderbejani caz. Ie că cascana că înciu hima paron Hovanisyan, înci arriter stexfel aderbejani hamar, masna vor apăzi efor ierku șapatarăș Bruxelles-ul gortsuntat stexfel paimnavatsutyun nerkain, înci stipeț aderbejani. Ain bani masin vor aderbejane gnalu e sadrankneri ev inchur razmakan gortsovutyunneri vorpesi durs ga gortsuntatsits խոսում ենք դեռ երկու շաբաթ առաջ հրապարակայնորեն։ Խնդիրը մեկն է, դա Ռուսաստանի պարտությունն է Խարկովի մարզում, դա լուրջ պարտություն է, որը աշխարհում գնահատվում է որպես շատ ծանր, և որքան գնում է ավելի անորոշանում է Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինի անձնական ճակատագիրը, իսկ Արցախյան և այլ և այլ տարածաշրջանային բազմաթիվ հանգույցներ կապված են իր հետ Էրդողանի և Ալիևի անձնական պայմանավորվածությունների հետ։ Այստեղ Ադրբեջանը համարում է, որ կարող է պարտվող դուրս գալ դիվանագիտական դաշտում հաղթելով 20 թվականի պատերազմը, դա իրենց ընկալումն է։ Իրենք իմիջիալոց իրականում իրենց հաղթանակը և իրենց առավելությունը Հայաստանի նկատմամբ այդպես չեն գերագնահատում, ինչպես մենք հայերս։ Եվ այստեղ մի ներբություն էլ կա, զուտ պրակտիկ ներբություն կա, եղանակ, եղանակային պայմաններ, ուշաշուն է մոտենում, ծմր է մոտենում, երբ է դա ավելի պրակտիկ անել, երբ է ավելի եսպես եղարկունիքը եւ այլն բավական ցրտաշունչ են։ Դուք ասում եք Պուտինի անձամբ Պուտինի հանգամանքով է պայմանված, Պուտինի հեռացումը կամ ռեժիմ չենջը Ռուսաստանում ինչ է փոխելու մեր հարավային Կովկասում խնդիրների տեսանկյունից, Ադրբեջանի տեսանկյունից, որը վախեցնում է Ադրբեջանին։ Ես չեմ ասում, որ Պուտինի փոխարեն գալու է իր հակադիր հայացների մարդը կամ դեմոկրատ կամ արամտար, բացարձակապես դա չի խնդիրը։ Եվ որ եւ դա միջնադարյան պատմությունից է դեռ գալիս կամ նախ նույնիսկ հին պատմությունից, խոսքը միապետների անձնական կամքի մասին է եւ անձնական պայմանավորվածությունների, որպես կանոն հաջորդ միապետը չի կարող իրեն զգա պարտավորված այդ բոլոր պայմանավորվածություններով, ինքը իր օրը կարգն ունի, ինքը կարող է ինչ-որ որոշակի հավելյալ պահանջներ ունենալ Ադրբեջանից կամ ընդհակառակը եւ այլն եւ այլն, իսկ Ադրբեջանի տեսակետից այդ թեման արդեն փակված է, պետք է փակել թեման մեկընդ միշտ։ Հիմա այստեղ շատ կարևոր է նաև միջազգային հարությունը, այնպես է, միջազգային հարության կառույցների դերակատարումը։ Գիտեք, Հապկին է դիմել Հայաստանը, որը ըստ էության կարծես որոշեց պարզապես զբոսաշրջիկներ ուղարկել ծանոթանալ իրավիճակին։ ՄԱԿ-ի ամտանգության խորհուրդն այսօր նիստ ունի գումարելու, ընդհանրապես Հապկից ինչ ակնկալիք ունեք դուք։ Ի դեպ, ներողություն եմ խնդրում, իմ մեջբերում պետք է անեմ, Հապկի անդամ Ղազախստանի հայտարարությունը ԱԳՆ ղեկավարն ասել է, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանը սահմանազատված չէ եւ այդ պատճառով դժվար է խոսել սահմանի որևէ խախտման մասին։ Ի դեպ, նաեւ Մոսկվան էլ հայտարարում է, որ ցավում է, որ հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման գործընթացն առանց խափանումների չի գնում։ Պաստորեն Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ ագրեսիան, սահմանը, այսպես ասած, այդ գործընթացի խափանման հետևանք է, հա, սահմանազատման։ Սահմանազատման թեման ընդհանրապես այստեղ ավելորդ է, նույնիսկ բարեկամական երկրները, եթե որոշում են, ոչ միշտ են դա անում, որ պետք է իրականացնել սահմանազատում, դա տևում է տարիներ, տասնամյակներ։ Ինչպես կարելի է սպասել, որ երկու թշնամական երկիր, որոնք նույնիսկ դիվանագիտական հարաբերություններ չունեն, ինչ երկու տարում պետք է սահմանազատում իրականացնեին, դա ֆանտաստիկայի ժանրից է եւ դա որպես Հայաստանը, որպես ՄԱԿ-ի անդամ երկրին սահմաններով է ճանաչված եւ վերջի վերջը լավ, ասենք սահմանները որոշված չեն, Հայաստանի եւ Վրաստանի միջեր որոշված չեն, Թիբլիսին Վրաստան է թե ոչ, կանխ որոշված չեն մեր սահմանները, հա, խնդիր կա, լավ, վերադառնանք ՀԱՊԿ-ին, Գյումրին, ՀԱՊԿ-ն, ՀԱՊԿ-ն այդ ժամանակը խնդրում Զորա Բնացականյանը, նախկին արտգործնախարար, ասել է, ՀԱՊԿ-ն անիմաստ կազմակերպություն։ Լավ է ուշքան։ Լավ է ուշքան երբեք, որովհետև մենք դրա մասին ասում ենք տարիներով, բայց գիտեք ինչն է բան։ Պարոն Բնացականյանը եկել այն տեսակետին, որին մենք մի քանի տարի առաջ էինք, որ դա անօգուտ կազմակերպություն, այսօր օրակարգը փոխվել է, ՀԱՊԿ-ն անօգուտ կազմակերպություն չէ, ՀԱՊԿ-ն վնասակար
կազմակերպությունը, պարզ պատճառով, որ այն ստեղծված է նրա համար, որպեսզի, այսինքն ստեղծված չէ նրա համար, բայց հանդես է գալիս Հայաստանի հանդեպ այն օրակարգով, որ ձեռքերը կապած պայել Հայաստանի, թույլ չտալ պաշտպանունակությունը վերականգնել և առավելը զարգացնել։ Ինչ մասին բաց տեքստով Նիկոլ Փաշինյանը կարծես իրենք խոսեց։ Հենց դրա համար է ձեռքերը կապած պահել և գցել Թուրքիայի և Ադրբեջանի ոտքերի տակ, որպեսզի Հայաստանը, անպաշտպան Հայաստանը, որը կատարի նրանց բոլոր պահանջները։ Այստեղ Ղազախստանը, Ղրղստանը և Բելարուսը նույնիսկ ավելի արմատական են, քան Ռուսաստանը։ Որտեղ Ռուսաստանը դեռ ինչ-որ շահ ունի Արցախում զորք զորամիավորում պահելու և այլն, իսկ ես կարծում եմ Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի և հիմա Տաջիկստանն է իրենց միացել համար, դա ընդհանրապես խնդիր չէ, այնտեղ ռուսկը լինի թե չի լինի, իրենք իրենց խնդիրն է, իրենց օրակարգում ունեն։ Եվ հիշեցնեմ, որ Ղազախստանը 44 օրյա պատերազմի ընթացքում Թուրքիայի հետ ռազմաքաղաքական պայմանագիրը կնքել և պաշտոնապես Թուրքիայի դաշնակիցն է։ Հիմա դա մի ձևաչափ է, որտեղ Հայաստանի ձեռքերը կապում են, նորից եմ ասում, զրկում են պաշտպանունակությունից և գցում են այրոցի բերան։ Եվ այսօր այդտեղ մնալը ոչ թե իմաստ չունի, այս վտանգավոր է պետության համար, որովհետև մենք բոլորս հասկանում ենք, որ ինչքան էլ միջազգային հանրություն, այ նայեք, դատապարտ փաստը ընդունել են ագրեսիայի փաստը Ադրբեջանի կողմից, նահանգները ըստ որում այդ հայտարարությունը արել է նաև Բաքվում դեսպանը, ամերիկյան դեսպանը, որպես կանոն կոռեկտ են լինում, չէ՞, երկրի հանդեպ որում բանը։ Նայեք, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, ինչ որ չափով Իրանը, Հնդկաստանը, որը առանց ավանդատալու ասել է, որ ագրեսիա իրականացնող ագրեսոր կողմ, նկատի ունենով իհարկե Ադրբեջանի, և Հայաստանը իհարկե կարող է դրան մասին մտածել, բայց եթե մենք պաշտպանունակ չենք, եթե մենք չկարողանանք օրինակի համար փակել մեր օդը, տարատեսակ, ասենք, թրջող անոթաչու այդ սարկերից եւ այլն, չկարողանանք ապահովել պաշտպանական գիծ սահմանին, ապա այդ ամենը չի ունենա այն ազդեցությունը, որ կարող էր ունենալ։ Ուկրաինայի դեպքը շատ բան, եթե իրենք չկարողանային դիմադրել եւ առաջին շաբաթերի ընթացքում ռուսները մտնեին Կիև, այո, էլի միջազգային հարությունը դա չեր ընդունի, կօգնեին պարտիզանական գործի շարժման եւ այլն, բայց այն էֆեկտը, որ ունի այսօր, չէր լինի։ Հիմա մեր պաշտպանունակությունը կարող ենք մենք պաշտպանել միայն դիմելով այլ երկրների, շահագրգիռ երկրների կամ պարզապես կոմերցիոն շահեր ունեցող երկրների եւ գնել զենք եւ վերազինել բանակը եւ նաեւ վերակառուցել, դա շատ կարեւոր է։ Հապքի հետ ինչ անենք մինչ այդ։ Ոչ մի բան, սառեցնել անդամություն առաջի փուլում եւ պարոն Փաշինյանը հայտարարում է, որ հաշվի առնելով ՀԱՊԿ-ի пассивությունը սառեցնում է իր անձնական որպես վարչապետ մասնակցությունը աշխատանքներին եւ այժմ պետք է քննարկել ինչ անել այդ ՀԱՊԿ-ի հետ։ Սա շատ լուրջ է։ Որից հետո կստեղծվի հնարավորություն արդեն զենքի։ Ասեմ ավելին, 24 թվին, եթե չեն սխալում, մենք պիտի ստորագրենք պայմանագիրը ՀԱՊԿ-ի, կարելի է սառեցրած պայել մինչև 24 թիվը, հետո էլ չստորագրել եւ հասկանալ իրավիճակը։ Եվ նույնիսկ դուրս գալ չի կոչվի, դա այլ կոչվի, հարաբերությունները չեն շարունակվում։ Բայց ինչևէ, ՀԱՊԿ-ն իսկապես դա ձեռնաշխտա է, որ դիտակցաբար կապված է հայերի ձեռքերին, Հայաստանի ձեռքերին, որպեսզի հնարավորություն տա Թուրքիային եւ Ադրբեջանին ստանալ մաքսիմալը մեզանից, մաքսիմալ հնարավորը։ Տեսեք, դուք Ադրբեջանի հարցակումը մեկնաբանեցիք Արցախի հարցի կոնտեքստում, բայց նաև կա միջանցքի կոնտեքստը, որտեղ կարծես թե միայն Ադրբեջանը չէ կողմ։ Նայեք, բնականաբար, երբ որ դու այդպեսի հարցակում ես գործում եւ դա Ռուսաստանն էլ փաստորեն իրականացրել եւ այստեղ մենք զոհերից մեկնենք, երբ որ դու սկսում ես դաշնակիցներ փնտրել եւ աջակցող երկրներ, դու պետք է օրակարգ առաջ դնես, որը ձեռնտու է հակառակ կողմին։ Այսինքն ինչ որ առաջարկ պետք է անես, ասենք Ռուսաստանն է եւ Միացյալ Նահանգներն էլ ասենք ներգրաված են, դու երկուսին էլ պետք է համարժեք առաջարկներ անես։ Ըստ Ադրբեջանի ինքը Եվրոպային արել է համարժեք առաջարկ գազ վաճառքի, եթե հարցակումից 2 օր առաջ Պաստոն Եվրամիությունը եւ Իսրայելը հայտարարեցին, որ գազ են գնում։ Սա իր կարծիքով դա փակում է Եվրոպայի արևմուտքի բերանը եւ այդտեղ հարցը լուծված է Ալիևի պատկերացմամբ։ Եվ երկրորդը դա կորիդորն է եւ Մամեդիարովը իր հարցազրույցում նախքին արտգոսը շատ լավ ասել է, որ դա Թուրքիայի եւ Ռուսաստանի շահից է բխում, իրենք մեկ է բացելու են, Հայաստանը դրան դիմադրել չի կարող
Եվ նույնիսկ ասել, որ Ադրբեջանն է շահագրգիռ, ոչ։ Այո, ես ձեր հետ համաձայն եմ, որ դա նաև ռուսական շահերի ներառում է, որպեսզի ստանան Ռուսաստանի համաձայնությունը այդ օպերացիային։ Սա ցույց է տալիս, որ մենք էլի եւս մեկ անգամ հյուսիսից որևէ դրական սպասելիքներ ունենալ չեն կարող։ Առաջի բանը պետք է լինի մոբիլիզացիոն գործողությունները մեր որքան որ ունենք, չեմ կարծում, որ մենք սադարապատում ավելի լավ վիճակում ենք, ինչ ունենք, որքան ունենք, մարդկային եւ այլն, մոբիլիզացիաները, ռեսուրսները մոբիլիզացնելը եւ պաշտպանել մեր սահմանները, մենք ինքներս եւ հավատացնում խստագույն այսպես ռեժիմով աշխատանք դիվանագիտական աշխարհի հետ, մակ Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, Հնդկաստան, Իրան, Չինաստան եւ այլն, Վրաստան, այո, Վրաստանի չեզոքությունը մեզ համար շատ կարևոր է։ Եվ ես ձեզ ասեմ, որ Վրաստանի համար էլ կա բան։ Արցախի հարցում իրենք Ադրբեջանի բնական իրենց համարում են դաշնակիցները, որովհետև իրենք էլ հիվանդագին հարցեր ունեն Աբխազիա։ Բայց երբ որ Ադրբեջանը հարցակվում է Հայաստանի վրա, իսկ իրենք էլ խնդիրներ ունեն Ադրբեջանի սահմանային, ով կարող է երաշխավորել, որ գլուխը տարած դիկտատորը վաղը չի որոշի, որ ինքը պետք է։ Մանավանդ խմորումները այնպես չեն եղել։ Մարնեուլին մտցնի եւ պահանջի ինչ որ զիջումներ։ Այս հարցում, եթե նկատել եք վրացիների ռեակցիաները, ավելին ասեմ, Ուկրաինան որը չի համարվում այնքան զուսպ, չեզոք, զուսպ եւ խելամիտ հայտարարություն է արել, իհարկե սա կապված է նաեւ նրան, որ իրենք նաեւ իրենց սպոնսորների, այսպես ասած, պատերազմ դաշնակիցների ռեակցիան։ Եվ տեսնում եմ, որ Ամերիկան այսպես դեմ է, Եվրոմիությունը դեմ է, այսինքն պետք է այդ շրջանակներում եւ շատ կարգին, շատ նորմալ հայտարարություն են անում։ Այսինքն այն իրավիճակը մեր հիմա այնպես ինչ է օբյեկտիվ, որ ինչ որ 20 թվականին մենք մեր վիճակը ավելի վատ է ռազմական առումով, բայց դիվանագիտական առումով ավելի լավ է։ Մեր օկտին է, այո, մեր օկտին։ Ես չեմ պատկերացնում, որ կա մի երկիր աշխարհում, բացի արդեն թվակացներից, Պակիստանից եւ Կատարից երևի, որը ողջ ունի այս ամենը, չէ՞, այդպիսի երկրներ աշխարհում չկա։ Մենք այ Եվրո խորհրդանում լսեք բաները, տարբեր խմբակցությունների նկար եւ ծափերը դրանից հետո, դա բանն է, ոնց որ Ալիևը այնտեղ դատում են, այնտեղ նստած է եւ դատախազը երկու։ Հիմա ամենակարևորն այն է, որ մենք մեր ձեռքերը ցալած չնստենք, աշխատենք ինքնապաշտպանության կազմակերպություն եւ դիվանագիտություն, այդ երկուսը միասին պետք է գնան։ Դա անելու համար կարևոր է նաեւ ներքին համախմբվածությունը, ճիշտ է, վերջին շրջանում համախմբվել բառը մի տեսակ արդեն այլ ընկալումներ ունի, բայց մենք տեսնում ենք, որ այս օրերին ազգային ժողովի դիմաց իհարկե հասկանալի է 44 օրա պատերազմին զոհված զինծառայողների ծնողները, բացի այդ քաղաքական որոշ շրջանակներ փորձում են կրկին էլի քաղաքական ներքաղաքական օրակար գեներացնել։ Ես կարծում եմ, որ եւ քաղաքական օբյեկտիվ օրեն ոչ թե չեզոք լինելու եւ ցենտրիստ լինելու բանով, այլ հետեւում եմ այս 2-3 օրը եւ անկեղծ ասեմ, եւ քաղաքացիական պայմանագրի պահվածքը եւ խորհրդարանական երկրի պահվածքը բացարձակապես չի համապատասխանում օրվա պահանջին։ Ամեն մեկը իր դերում, չի կարելի համատել կառավարող կուսակցության դերը եւ ընդդիմության դերը, ամեն մեկը իր տեղում անում է ոչ այն ինչ որ պետք է։ Օրինակ Ալեն Սիմոնյանը ԱԺ-ի նախագահ, երբ որ ելույթներում եւ ելույթի 60% անում է, թե ինչ կան վատն ընդդիմությունը, ասենք վատն է, լավ։ Այսօր դա պետք է բարձայինք եւ այսօր դրա մասին արժե խոսել։ Օրինակ ցույց տվեք։ Եվ նրանք չեմ ասում, են կողմնել իր հերթին։ Ուզում ասեմ, երկուսի պահվածքն էլ չի անպատասխան ձեր ասած համախմբման։ Շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան, կարևոր արձանագրումների համար։ Մեր դիտողներին հիշեցնեմ զրուցմեի քաղաքագետ Արմեն Հովանեսյանի հետ, իսկ մենք շարունակում ենք զարգացումներին հետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում։